Հերթագրվել է 13, չի գրանցել ձեր անունը, ես կլրացնեմ։ Հերթագրվել են 14 պատգամավոր։ Ստեփան Դեմիրճյան, համեցեք պան Դեմիրճյան։ Շատ բարի, ես կավելացնեմ ձեր անունը։ Ագրի խորհրդարան, կարելի է տարբեր անվանումներ տալ 2015 թվականի բյուջեի նախագծին, սակայն ակնհայտ է, որ այն չի կարելի համարել զարգացման բյուջե։ 2014 թվականի բյուջեի նկատմամբ ծախսերը ավելանում են ընդամենը 52 միլիարդ դրամով, որից 441 միլիարդը աշխատավարձի գծով։ Կանխատեսվող 41% տնտեսական աճը, նույնիսկ եթե իրականություն դառնա, բավարար չէ։ Պետք է նշել, որ կառավարության միջնաժամկետ ծրագրով կանխատեսվում էր 5% տնտեսական աճ, նախատեսվում էր 1,228 միլիարդ դրամի եկամուտ, բայց ներկայացված նախագծով խոսքը գնում է 1,184 միլիարդ դրամի մասին։ 2014 թվականի բյուջեով էլ կանխատեսվում էր 5,1% տնտեսական աճ, սակայն հիմա 4% տնտեսական աճի ապահովումը ներկայացվում է, կներկայացվի որպես ձեռքբերում։ Ըստ Արժույթի միջազգային հիմնադրամի, այս տարվա տնտեսական աճը շիգերազանցի 25-27%, և դա պայմանավորված է արտաքին գործումներով։ Ռուսաստանի տնտեսական վիճակի վատթարացմամբ, համաշխարհային տնտեսական իրավիճակով։ Ակնհայտ է, որ ռուբլու արժեզրկումը բացասաբար է ազդում մեր տնտեսության վրա։ Ծանրհարված է հասցնում Ռուսաստանից դրամական օգնություն ստացող մեր հայրենակիցներին, իսկ դրամական օգնությունների 80%-ը գալիս է Ռուսաստանից։ Անցած 4 ամիսների ընթացքում Ռուսաստանի Դաշնությունից բանկային համակարգով ուղարկվող տրանսֆերտները նվազել են 43 միլիոն ամերիկյան դոլարով։ Ներկայացված բյուջեի նախագծում արտացոլված չէ ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցությունը, ինչ էական ազդեցություն կարող է ունենալ բյուջեի վրա։ Առասարակ անորոշությունները ներկայացված նախագծում շատ են։ Ելույթ ունենալով ազգային ժողովի հանձնաժողովների համատեղ նիստում, վարչապետը ասաց, որ կառավարությունը չունի կախարդական փայտիկ, որ մեկ ակնթարթում լուծի կուտակված խնդիրները, վերացնի տարիներով ձևավորված արատավոր պրակտիկան։ Ինչ խոսք, երկրի այսօրվա ծանր սոցիալ-տնտեսական վիճակը մեկ օրում չի առաջացել, այն հետևանք է տարիներ շարունակ իրականացվող սոցիալ-տնտեսական քաղաքականության, այն քաղաքականության, որի արդյունքում հարուստները էլ ավելի են հարստանում, իսկ աղքատները էլ ավելի աղքատանում։ Բայց ինչ է, այս կառավարության անդամները կապ չեն ունեցել այդ արատավոր պրակտիկայի հետ։ Ակնհայտ է, որ կառավարության շատ անդամներ իրենց ավանդներ ունեցել երկրում արատավոր համակարգի, արատավոր պրակտիկայի ձևավորման գործում։ Այս կառավարությունը նախորդի, նախորդների օրգանական շարունակությունն է։ Հիմա շատ է խոսում արտահանման ծավալները ավելացնելու անհրաժեշտության մասին, բայց ինչ է արվել տարիներ շարունակ արտահանումը խթանելու համար, թե գործող, թե նախորդ վարչախմբերի կողմից։ Ամբողջ քաղաքականությունը ուղղված է եղել շուկայի մենաշնորհային դիրքեր զբաղեցնող ներկրողների, մի խումբ մարդկանց շահերի սպասարկմանը։ Կառավարությունը ասում էր, որ Հայաստանը շահելու է Ռուսաստանի նկատմամբ կիրառվող պայժամիջոցներից, քանի որ դա հնարավորություն է տալիս մեծացնելու Ռուսաստան արտահանող գյուղմթերքների ծավալները։ Մեծ վիճակի ենք մենք դա անել, ունենք բավարար հզորություններ։ Թվերը այլ բան են ասում։ Այս տարվա 9 ամիսներին Հայաստանից Ռուսաստան արտահանման ծավալները 2013 թվականի նույն ժամանակահատվածի նկատմամբ նվազել են 6.5%, 235 միլիոնից 215 միլիոն։ Ընդ որում արտահանումը ամենաշատը նվազել է սննդամթերքի ապրակախմբի գծով։ Թե ներկա, թե նախորդ կառավարությունները առաջտայով խնդիր են համարել տարածքների համաչափ զարգացումը։ Բայց ինչ պատկեր ունենք այսօր, վիճակը պարզապես աղետալի է։ Ըստ վիճակագրական տվյալների, Հայաստանի 12,457 առևտրի կետերում այս տարվա առաջին 9 ամիսներին իրականացվել է 714 միլիարդ 105 միլիոն դրամի առևտուր, որից 90%-ը Երևանում։ Վարչապետը կոչ է անում հնարավորինս զերծ մնալ պոպուլիզմից,
քննարկելով բյուջեն։ Առանց պոպուլիզմի նշույլի անգամ պետք է ասել եւ դա ակն հայտ է, որ բյուջետային մուտքերը էապես ավելին կլինեին, եթե իրական արդյունավետ պայքար ծավալվեր կոռուպցիայի եւ ստվերային տնտեսության դեմ։ Ըստ որոշ ուսումնասիրությունների, կոռուպցիայի պատճառով տնտեսական աճի ցուցանիշը տարեկան նվազում է 2%։ Թեև կառավարությունը հայտարարում է, որ փոքր բիզնեսը դիտարկում է որպես զբաղվածության աղբյուր եւ ծիրախ է համարում խոշորը, եւ լիե վճռականությամբ պայքարել ստերի դեպ, սակայն գործուն քայլեր խոշոր բիզնեսի լիարժեք հարկման ուղղությամբ մենք չենք տեսնում։ Չենք էլ կարող տեսնել, որովհետև խոշոր բիզնեսը վաղուց սերտաճել է պետական համակարգի կառավարման համակարգի հետ։ Այն իշխանության հետ է, իշխանության մեջ է, կառավարությունում է։ Առանց այդ ստուգ բյուջետային միջոցները արդյունավետ չեն ծախսում։ Թե ինչպես են վատնվում բյուջետային միջոցները, ցույց է տալիս նաև վերահսկիչ պալատի տարեկան զեկույցը։ Ակնհայտ է, որ պետք է ավելի ռացիոնալ դարձնել ուրճացված պետական ապարատը։ Երբ այսօրվա ծանր վիճակում, երբ մարդիկ հազիվորվա հացի խնդիր են լուծում, վարչապետության պաշտոնյաները պետք է զերծ մնան շռայլություններից, իրենց զսպացությամբ եւ համեստությամբ օրինակ ծավալեն։ Բայց մենք տեսնում ենք ճիշտ հակառակ պատկերը։ Ի վերջո պետք է հասկանալ, որ երկրի պետության մասին կարծիք են կազմում ոչ թե վարչապետության պաշտոնյաների ցանկարժեք մեքենաներով կամ ցիկտապաների թվով, քանակով, այլ աղքատության, գործազրկության մակարդակով, կյանքի կեսամակարդակը եւ որակը բնութագրող ցուցանիշներով։ Ըստ որոշ հետազոտությունների, Հայաստանը աշխարհի թշվառ երկրների վարկանիշում զբաղեցնում է 10-րդ հորիզոնականը։ Նույնիսկ եթե կասկածի տակ է դրվում այդ ուսումնասիրության օբյեկտիվությունը, պատկերը ըստ էության չի փոխվում։ Ըստ պաշտոնական տվյալների, աղքատությունը մոտենում է արդեն 40%-ի։ Նախորդ կառավարության հրաժարականը պահանջելիս մենք ասում ենք, որ երկրի սոցիալ-տնտեսական խնդիրները լուծելու, երկիրը համակողմանի ճգնաժամից դուրս բերելու համար կառավարության փոփոխությունը բավարար չէ։ Անհրաժեշտ են ավելի խորը համակարգային փոփոխություններ։ Մենք չենք կարող քրեարկել կողմ բյուջեին ներկայացված նախագծի, քանի որ սա երկրում ստեղծված իրավիճակին համարժեք բյուջե չէ, եւ սա այն կառավարությունը չէ, այն իշխանությունը չէ, որը ի վիճակի է իրականացնել երկրի համար անհրաժեշտ փոփոխություններ։ Հակոբ Հակոբյան, համեցեք պարոն Հակոբյան, կենտրոնական ամբիոնի մոտ։